Ինչքան տևեց շինարարությունը, քանի ընտանիքներ բանալիներ ստացան եւ ինչպես հասկացա ձեր եւ բնակիչների շփումից, սա միակ ծրագիրը չի, հա, բնակարանաշինության։ Շինարարությունը տևել է մի տարի, մի տարուց էլ մի քիչ քիչ։ 18 ընտանիք ստացան բնակարան, սա մեր 8 տարվա մեջ 63-րդ բնակարաններն էր, որ այս ընթացքում տվել ենք մեր քույրերին, եղբայրներին, սահմանամերձ գյուղերում, Գորիս համայնքում։ Առաջիկայում էլ պլանավորում ենք 40 նոր բնակարաններ, նորից շինարարությունը, դրա նախագիծը արդեն պատրաստ է եւ պլանավորվում է եւս 60-ը, որը նույնպես այս տարի տենդերներ կհայտարարվեն եւ 2026 թվականին Աստծո կամոք կյանքի կկոչվեն։ Ինչ միջոցներով են կյանքի կոչվում, համայնքը ինչ դերակատարություն ունի։ Միջոցները ես չեմ ուզում մեր շուրջ կառուցեն կամ անհատների շուրջ, Աստծո կամքով է, ինչ լինում է, Աստծո նա ես ուղղակի ուզում եմ շնորհակալություն հայտնել Աստծուն, որ հենց մեր միջոցով է կյանքի կոչում նման ծրագրերը, եւ բնակիչներին էլ խնդրել եմ, որ որևիցե մահկանացուի շնորհակալություն չասեն, շնորհակալություն հայտնեն Բարձրյալին, մեզ այս ձև հնարավորություններ ընձեռելու համար։ Պարոն Առուշանյան, նայում ենք Գորիս քաղաքի բնակչությունը 2020 թվականից սկսած ամեն դեպքում նվազում է, ո՞րն է պատճառը։ Չի նվազում, Աստծո կամոք Գորիսը այն քիչ համայնքներից է, որ վերջին տվյալ եմ ասում մի քանի ամսվա, 248 բնակիչ ավելացել է ընդհանուր թվաքանակին։ Իհարկե իրավիճակը բարդ է, բայց մենք սյունեցի ենք, մենք մեր լեռների պես ամուր ենք, մեր արժեհամակարգում ոչ թե գրպանն է, ֆինանսական միջոցները կամ ավելի լավ պայմանները ինչ որ տեղ ապրելը, այլ այս հողն է մեզ կյանք տվել, մենք այդ պարզ ճշմարտությունը գիտակցում ենք եւ այստեղ կառչած ենք մեր հողից եւ այստեղ էլ ապրելու ենք։ Այս հողն է մեզ կյանք տվել, անկախ ամեն ինչից մենք էլ այս մեր կյանքը տալու ենք այս հողին։ Պարոն Առուշանյան, այսօր այլ միջոցառումներ եւս տեսանք, ամեն քայլափոխի միջոցառում էր, առաջնություն, փառատոն, սրանք ինչ նպատակ ունեն, արդյոք էլի համայնքային այսպես կյանքը աշխուժացնելուն են միտված, ինչպես նաև երիտասարդների ու պատանիների համար նոր հնարավորություն ստեղծելուն։ Մենք շատ միջոցառումներ ենք պլանավորել, մինչ այս էլ ենք շատ հաճախակի անում, այս տարի էլ ենք շատ պլանավորել, եւ կարծում եմ մեր հայրենակիցները ոչ թե պետք է օտարության մեջ փնտրեն ինչ-որ հետաքրքրություն, այլ կարող են գալ այստեղ, իրենց հայրենիքին ծանոթանալ, մեր պատմամշակութային կոթողներին, տեսնել իրենց նախնիները ինչպես են ապրել, հպարտանան դրանով, ոչ թե այդքան օտարի նորակառույցները կամ ինչ-որ նոր բաները գովազդեն, այլ ինձ թվում է շատ խելք պետք չէ պարզ ճշմարտությունը հասկանալու համար, թող բոլորն էլ գան այստեղ, մենք հյուրասեր ժողովուրդ ենք, բոլոր պայմանները ստեղծում ենք, որ զբոսաշրջիկների համար լինի հետաքրքիր միջավայր, եւ կարծում եմ այսօր Գորիսը արդեն իսկ հասել է դրան, որովհետեւ օրինակելի բազմաթիվ արդյունքներ կան, արդյունքները շոշափելի են, վիզուալ աչքով էլ տեսանելի են, թե ինչպիսի փոփոխություններ կան այս քաղաքում։ Կարող են գալ այստեղ իրենց հանգիստը վայելել եւ կանգնել այն մարդկանց կողքին, ովքեր սահմանամերձ գոտում են ցավոք սրտի այս պահին եւ տան դարպասն են պահում եւ փորձել այս մարդկանց օգնել, այդ գումարները, որ օտար տեղեր են ծախսում, փորձել այստեղ ծախսել ընդամենը։ Շատերը բնակիչներից նշում են, որ իրենք տնակներում են ապրել։ Մի կին ասաց 30 տարի տնակում է ապրել, հիմա իրեն այստեղ նաև բնակարան է հատկացվել, այսինքն բնակարանաշինության խնդիրներն այստեղ փուլ առ փուլ են լուծվել։ Իմ, տեսեք, հիմա գուցե կոռեկտ չի, բայց փակագիծ մի փոքր բացեմ ու առաջի անգամ եմ բացում լրատվամիջոցների առաջ, մեր քաղաքացիները, համաքաղաքացիները տեղյակ են այդ ամեն ինչին։ Ես դեռ շատ տարիներ առաջ որոշում եմ կայացրել, որ Աստծո կամքով պետք է այս քաղաքի ղեկավարումը մենք ստանձնենք։ Հենց առաջին այն պատճառով, որ Գորիսում կային տնակներ, դրա մասին բազմիցս խոսվել է եւ ասել ենք մեր համաքաղաքացիներին, թե որն էր նպատակը այս ամեն ինչի, որ տնակներում այսուհետ էլ երբևէ մենք բնակիչներ չունենանք, որովհետեւ մեզանում շատերը ճոխ գեղեցիկ կյանքով են ապրում, ես ուրախ եմ եւ հպարտ եմ եւ ցանկանում եմ, որ բոլորը այդպես ապրեն, բայց նաեւ մենք չպետք է մոռանանք, որ ամեն մեկս, ամեն մի հայ, ով ունի հնարավորություն Աստծո կողմից, պետք է գոնե մեկ ընտանիքի կարողանա կյանքի որակ փոխել, եւ մեր տրամաբանության մեջ էս են եղել, որ Գորիսում պետք է չլինեն տնակներում բնակվող մարդիկ եւ մենք ամեն գնով հասնելու ենք դրան։ Դրանից հետո կհետևի են, որ ովքեր բազմազավակ շատ երեխաներ ունեն, համայնքը ավելի լավ պայմաններ կստեղծի, նոր բնակարաններ կնվիրենք, ու տենց։ Ուրախ ու երջանիկ ապրում ենք։ Դուք ասացիք, որ շատ բան է փոխվել ու մենք դա տեսնում ենք։ Այ ապագա պլաններից բացի բնակարանաշինությունը։ Մենք ամեն տարի մեր համայնքի բյուջեից 3, 4, նույնիսկ տարի ենք ունեցել 6 անգամ ավել կապիտալ շինարարություն ենք անում։ Իհարկե, ես հասկանում եմ, որ հիմա իմ խոսքս ինչքան բարդ է թվում ընկալման համար, բայց Աստծո կամոք ստացվում է, որ հիմա էլ այս պահին բազմաթիվ թաղամասերում շինարարություններ են։ Հերթականությունով սարքում են։ Գորիսը այդ նույն կոնտեքստից ասեմ, դոմիկների ոնց ասել են, մենք ասում ենք միշտ պետքա դառնա Մոնակոն, ոչ թե նկատի ունենք մեր մշակույթը պետքա փոխվի, այլ այնտեղ մարդկանց կյանքի որակը ավելի լավն է, լավ պայմաններում են ապրում, լավ մեքենաներ են վարում, լավ հագնում են, ճոխ են ապրում։ Եվ Գորիս մեր երկիրը առհասարակ այդպես պետք է լինի, բայց մենք Գորիսում մեր պատասխանատվության գոտին էստեղ է եւ Աստծո կամոք կհասնենք այդ ցանկալի արդյունքին, որ մեր բնակիչները ճիշտ արժեհամակարգով կապրեն, ճոխ ու շվայտ կյանքով կապրեն։ Եվ նաև շուրմուտում կարծեմ ծրագիր այնտեղ են մարդկանց բնակարաններ հատկացվել։ Այսինքն նաև համայնքային այս համաչափ զարգացման տեսանկյունից միայն Գորիսում են ներդրումներ։ Չէ, իհարկե ոչ։ Մենք, տեսեք, Գորիսում ձեզ եթե թվում էր, թե այդ կենտրոնական փողոցները, որ տեսել եք ամենագեղեցիկ էդտեղը, ոչ, մենք սկզբունք ունենք որդեգրած, որ ծայրամասային թաղամասերն են էլ ավելի լավ սարքվում, մեր գյուղերում են բազմաթիվ խնդիրներ լուծվում եւ պետք է քաղաքի կենտրոնի բնակչի կյանքի որակը չտարբերվի գյուղում բնակվող մարդու կյանքի որակից։ Նույն սկզբունքներով պետք է լինեն ամեն ինչ։ Եւ ոչ միայն Շուռնուխում, Որոտանում, սահմանամերձ, Ներքին Խնձորեսկում եւ տարբեր եւ համայնքը ներդրում ունի բնակարաններ շինելու, եւ կառավարությունը, եւ համահայկական հիմնադրամը, բոլոր սահմանամերձ գյուղերում էլ գրեթե այս պահին ունենք, որ հրապարակում։ Ժամը 11-ին հրապարակում տես։ Իսկ մինչև 11-ը, մինչև հրապարակը չեք ուզում բարեմաղթանքներով ազգին։ Այսինքն ինչ է, դե հիմա մենք եթերում ենք։ Ուղիղ չէ։ Ընդամենը անկախության։ Այ Մկրտիչ Աշոտը չէ այնքան լավ խոսք ասի անկախության մասին, այ սիրուն գեներալ է։ Սակայն գեներալ, այ, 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 Չրակողը կայ։ Վարչապետը, վարչապետը։ Դա ձեր սիրուն է։ Մեզ լավ խոսողներ կան։ Ազատ շատ խոսում են պարլամենտում։ Շատ պարամետրերից է կախված։ Չէ։ Չէ, չէ։ Որ հələ բան չէ։ Բա գիտեն ամեն ինչ հավերժ է, էլի։ Էս էս թող ախպեր ջան։ Որակ փողկապ, որակը փողկապ։ Ես վարորդ եմ, ես երկրորդ։ Դա չուշանանք։ Հենց, հենց ճիշտ է։ 28 числа у нас будет Դի նկարանում է, լրջացել է։ Ասում ենք հանգիստ արի, չէր գալիս։ Վազում էր։ Ավտոները շարժվեցին արդեն։ Դե գնանք մենք էլ ոնց էդտեղ։ Շնորհակալություն։ Գիրզաբեկյան, չէ, շնորհակալություն է։ Լավ է, ապրես, դու սեկրետարից։ Ես նախորդ բանի չիքերթի ժամանակ թե մեր ավելի լարված եմ, բայց ավելի լարված էի։ Վաղարշակին ասի, հիմա առաջին պատասխանատուն կա, ես պետք է փորձեմ շքերթը վայելեմ, վայելեմ, չեղավ էլի։ Մինչև տանկերի դուրս եկան, հոչից դուրս եկա։ Կեցցես, ապրես։ Էս քու զոհերն է, չէ՞։ Շնորհակալ եմ, կեցցեք, շատ լավ էր։ Ավելի լավ էր, քան նախորդ շքերթի ժամանակ։ Բրավո։ Շնորհակալություն, պարոն։ Դու հաղորդել ես, բաց գետն ես։ Հաջողություն, ուխտն եմ ադուր համար։ Շատ։ Ես մի անգամ ասել եմ, հայ ժողովրդին մաղթելու իրավունք ունի կաթողիկոսը, երկրի նախագահը, ավագագույն մտավորականը։ Ուրիշ ոչ ոք հայ ժողովրդին մաղթանք անում իրավունք չունի։ Ես բանի ցանկություն ես, ցանկություններ ասել։ Դա Աստված մենք պետք ռազմական հաջողություն է պետք։ Սրանից 10 տարի, ինչ 10 տարի, 6 տարի առաջ ոչ ոք չէր հավատում,